Փառք Քրիստոսին, նրա իրոք հարության համար ուզում եմ միանգամից կարդալ հայտնության առաջի գլուխ, մեզ շատ ծանոթ ուրեմն համար, առաջի գլուխ հայտնության բարեկամներ, 4-րդ համարից։ Հովանես 7 եկեղեցիներիդ, որ Ասիայում եք, շնորհ լինի ձեզ եւ խաղաղություն նրանից, որ է եւ որ էր եւ որ գալու է։ Եվ այն 7 հոգիներիցը, որ նրա աթոռի առաջին են, եւ Հիսուս Քրիստոս վկայիցը, որ մեռելներից անդրանիկը եւ երկրի թագավորների իշխանն է, նրան, որ մեզ սիրեց եւ մեր մեղքերից լվացավ մեզ իր արյունովը, եւ մեզ թագավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իր հոր համար, նրան փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից, ամեն, փառք Տիրոջը։ Քուրեր եղբայրներ, սա այսօր, սա մեր հաղթանակի օրն է։ Սովետական միությունը իրապես եղբայրների հետ խոսում էին, նշում էին հաղթանակի օրը, երգում էին Ձեն Պաբեդի երգը։ Այսօր մեր երգի օրն է, փառք Հիսուսին։ Նա հարություն առավ մեզ արդարացնելու համար, փառք նրան հավիտյան։ Եթե չլիներ այս փառած հարությունը, բարեկամներ, որտեղ ենք լինելու մենք։ Ինչ գնահատական եմ այսօր ես տալի իմ Տեր Հիսուս Քրիստոսին, որ իր կյանքը չխնայեց ինձ համար։ Ոնց եմ արձագանքում, երբ որ ամեն ինչ խաչի վրա արեց ու ոչ մի բան չթողեց ու ասավ կատարվեցավ։ Ոնց եմ այսօր ես արձագանքում, ինչ պահանջներ եմ դնում Հիսուսի առաջ տակավին։ Նորից ցավացնելով, ինչպես եղբայրները շացեցին, վերքերին կպչելով, աղցանելով նրա վերքերին նորից, ինչ կար պակաս սիրելի բարեկամ, որ այսօր ես ու դու չենք ուզեմ արձագանքենք, չենք ուզեմ բավարարվենք, ինչ թողեց Հիսուսը պակաս, որ այսօր ես ու դու չենք ուզեմ կատարյալ նվիրվել, ինչն է պատճառը, որ մարդը տակավին գնում է այս անհավատության ներքո, ինչն է պատճառը, որ չուզեմ հավատալ Աստծո արարածներին նրա արարքներին բարեկամներ, ինչն է պատճառը իրոք։ Ինչու պետք է Իսրայելը կայներ այդքան բանից հետո երկու ջրի արանքին, թե ով է Աստված։ Եգիպտոսը նման հրաշքները տեսավ։ Պատժեց Եգիպտոսին։ Հսկայական ծովը ճեղքեց։ Մի հոգի չմահացավ։ Ծովով անցկացրեց։ Դուրս եկան եւ ասեցին, հորդ շինեցին, ասեցին, ով Իսրայել, այս հորդն է, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեց։ Եվ երկու մասի բաժանեցան։ Եղյան մոլորված ինչ աներ, որպեսզի հասկանան, որ Եհովան է Աստված։ Լավ ասեք, երկու մասի եք բաժանվել, բաժանվեցեք։ Երկու սեղան շինեցեք։ Զոհեր դրեցեք։ Եվ աղաղակեցեք ձեր Աստծուն, այն Աստվածը, որ այդ զոհին կպատասխանի, ուրեմն նա է Աստված։ Եվ հավաքվեցին կռապաշտ հրեաները։ Զոհեր արեցին, գառներ մորթեցին, ողջակեսներ եւ աղոթում էին իրանք չաստվածներին։ Դագոնին ճանջիկ ասուն, ով ինչ Աստված գիտեր, եւ առավոտի ծիրիկով աղաղակում էին։ Իրաց մարմինները ինչ որ ճղում էին, որ այդ չաստվածը նրան պատասխանի։ Եվ Եղիան համարձակ կայներ նա գիտեր ում էր հավատացե։ Ասում էր ավելի բարձր աղաղակեցեք, կարողա ձեր Աստվածը քնել է, մոլորվել է, մոռացել է, որ պետքա գա այդ զոհին պատասխանի։ Երբ որ ոչինչ դուրս չեկար, որովհետև արդեն երեկո էր, իր զոհասեղանը արդեն սարքած, ասաց բերեք լա ջուր լցրեք։ Ջուր լցրեցին, նորից ջուր լցրեց, նորից ջուր լցրեցին, նորից բերեցեք եւ ամբողջ զոհասեղանը ջրի մեջ էր, միսը, չոր փայտեր, այլևս այնտեղ չկար մի հույզ, որ զոռովել ու զեհիր ստիպողական այդ զոհը չեր վառվի։ Ու հանկարծ Եղիան աղաղակեց երկնքի Աստծուն, եւ երկինքը բացվեց եւ եկավ այդ զոհը լափեց ու տարավ, եւ Իսրայելը ընկավ գետին, ասեց Եհովան է Աստված, Եհովան է Աստված, Եհովան է Աստված, փառք Քրիստոսին։ Դա է մեր Աստվածը, բարեկամներ։ Եկեք հավատանք, որ Իսրայելի Աստվածը կենդանի է, եւ շատ անգամներ իրոք մենք թերագնահատված ենք, մեր ազգը, սա Հայաստանն է, աղքատ Հայաստանն է,
ցեղասպանություն տեած Հայաստանը, երկրաշարժ տեած Հայաստանը, այո, բոլորը, բայց երբ որ իմանում են պատմությունները խորը մերին, տեսնում ենք, որ մեր հայերը ուղիղ կապ են ունեցել, բարեկամներ, Հիսուս Քրիստոսի հետ, Փառք Տիրոջը։ Երբ որ նայում ենք մեր պատմությունը, տեսնում ենք, որ այո, մենք Աստծո ժողովուրդ ենք, Փառք Հիսուսին։ Երբ որ մեր ժողովուրդներից գալիս են արտասահմանից, այս վերջերս Ռուսաստանից հյուրեր կային, երբ որ նրանք հիացել են, երբ որ առաջ անգամ տեսել են Արարատ սարը, որ սա հայերինն է եղել եւ տապանը այդտեղ է, նկարվում են, այսպես ուրախանում են, բայց մեզ համար արժեքազրկված եմ, մենք չենք գնահատեմ։ Եվ ես ասեցի այդ եղբոր, ասի ես քեզ ասեմ ավելին։ Մեր ազգը իրապես հին ազգ է։ Եվ անգամ մեր տառերը մենք չենք հնարի, ասա բաով, ասի Աստված, թե ոնց, ասի ունենք այսպիսի մի անձնավորություն Աստծոմարդ, որ անունը Մեսրոպ Մաշտոց է, նա գնաց այսպես սարեր ու լեռներ, ասեց մենք խոսակցական ունենք Տեր Հիսուս, բայց տառեր չունենք, եւ այս մարդը այսպես լսում է զարմացած, ասպա բա հետո, ասպեմ հետո Աստված տառերը տվեց, եւ մեր Մեսրոպ Մաշտոցը Աստծուց ստացած այդ տառերը բերեց եւ մենք ունեցանք տառեր եւ այդ դարաշրջանում երբ որ կարծում ես Վարք Սրբոց Ագանտագեղոսը Մեսրոպ Մաշտոցին անվանում են երկրորդ Մովսես, ինչու? Դե առաջի Մովսեսը գնաց օրենքը բերեց, երկրորդ Մովսեսը տառերը բերեց, Փառք Հիսուսին բարեկամներ, պատահական չենք, բերեք գնահատենք, որ ես ու դու Աստծո ժողովուրդն ենք, ինչու այսօր ես այո չասեմ ես պատմական երկրի մեջ ապրող անձս, երբ որ եղբայրը կոշ կանի առաջ գնալու, որ եկեք, ընդունեցեք Հիսուսին, ինչ ենք հապաղում, ում ենք սպասում, տերերի տերը, թագավորների թագավորը, մեռելների անձրանիկը, միթե երկրի վրա կարող ենք վստահելի այսպիսի թագավոր ճարել բարեկամներ, միթե կարող ենք այսպիսի հնարավորություն երբևիցե ունենանք մենք, չէ որ մեր Աստված այսօր այստեղ է, Փառք Հիսուսին, եւ մենք այսօր կոչ ենք անում, հաշտվեցեք Աստծո հետ, ընդունեցեք Հիսուս Քրիստոսին իբր Տեր ու Փրկիչ, նեղությունները մեզ չի հեռացնում ասուն, նեղությունները մեզ պետք է մոդիկացնի ասում, Փառք Տիրոջը, այս նեղությունները դրա համար է տրված բարեկամներ, որ մենք մոտենանք ուղիղ Հիսուս Քրիստոսին, ալելույա, եւ եղբայրները այսպես որ քարոզում են, այսպես վգայում են Մարգարենը աշակերտները ինչի համար են անում, որն է մեր օգուտը բարեկամներ, Ագանտագեղոսը ասում է, այս ամենը որ մենք անում ենք մեր պատիվի համար չենք անում, որ պատիվ վաստակենք, պատիվն է մեր ետևից գալիս, Փառք Հիսուսին, մենք Հիսուս ունենք բարեկամներ, թագավորների թագավորը, տերերի տերը, մեռելների հարություն տվողը, ինքը հարություն առավ, եւ մի գեղեցիկ օր կա, որ ես ու դու պիտի հարություն առնենք, հին կտակարանը Գառան նոխազների արյունով էր մեղքերի թողությունը տեղի ունենամ, հազարում ու լվացմունքներով էր մաքրությունը տեղի ունենամ, պետք է լվացվեիր 7 անգամ, 8 անգամ, նայած ինչ սխալներ ու մեղքեր էր բարեկամներ, այսօր մեր մեղքերը ներվում է Քրիստոսի արյունով, Փառք Հիսուսին, գեղեցկությունը չի, որ մեզ պետք է կայնի, չմնաց դա լավ բան է, Աստծո առաջին գրված Աստծո առաջ դա չի կայնացնելու մեզ, որովե մարմին չի կարողանա արդարանալու Տիրոջ առջև բարեկամներ, Սատու Սունտարը այդ խոսքերը շատ եմ սիրում, երբ որ ինքը հիմնականում սևամորթների հետ էր գործում, Հնդկաստանում եւ այլ տեղեր, եւ իր միջոցով շատ սևամորթներ էին ապաշխարում, ինքը ցանկացավ մի օր գնա Եվրոպա, որպեսզի ինտեղից աստվածաբանություն իբր թե սովորի, որտեղ նա այդպես կրթություն չուներ, եւ ասում է, որ գնացի իրապես այնտեղ տեսա եվրոպացիներին սպիտակ մաշկը, բայց նրանց մեջ տեսա սև սրտեր, Փառք Հիսուսին, այսօր կարող է մարդու մորթը սև է, բայց նա ունի ճշմարիտ սիրտ, Փառք Հիսուսին, այսօր ուշադրություն դարձնենք, ինչպիսի վիճակ կա իմ ու քո սիրտը սիրելի բարեկամ, ինչ վիճակի մեջ ենք, ինչու ենք եկել այսօր այստեղ, որ խմբավարը կամ օգնականը ներկա դնի քեզ, քավ լիցի, ես եկել եմ Հիսուսին հանդիպելու, ես եկել եմ ընդունելու համար,
Եթե հնարավորություն տրվեր եղբայրները եւ թույլ տան ես նորից առաջ կգայի, կասեի ես ընդունում եմ Հիսուսին իմ Տեր ու Փրկիչ վերջ։ Ես ընդունում եմ Հիսուսից ես ուրիշ բան չեմ ուզում բարեկամներ։ Ինչ վիճակի մեջ ես դու, հիշիր, օրերը անցնում են։ Քո այդ գեր զարգացած ուղեղով ու մտքով ուր ես գնում։ Քո այդ հպարտ սրտով ուր ես գնում, եթե այսօր հնարավորություն ունես խոնարհվելու իրապես Աստծո առաջ, ուր ես գնում սիրելի օքի, վերև ես թե ներքև ես, ում համար ես եկել, եղբայրների համար սխալվել ես։ Եթե Հիսուսի համար, ուրեմն ճիշտ ես արել, փառավորվի Հիսուսը։ Այսօր մենք Հիսուս Քրիստոս ենք քարոզում, նա այստեղ է սիրելի բարեկամ։ Երկու հոգի հանդիպում են։ Մեկը հարուստ ալնում, պրոֆեսոր, իսկ մեկը սովորական, այսպես ռանչպար մարդ, ինչ-որ նավով տեղ գնալուց են լինում։ Եվ ոնց ալա մի սեղանի վրա նստում են ինչ-որ զրույցի են բռնկում և սուրճ են խմում։ Եվ այս կրթված անձնավորությունը տեսնում է, որ այս մարդը իրապես անկիրթ է, դե բնական է իրան բարձր է սեպում։ Ասма լսիր, ասма, դու կրթություն բավն ես, ասма չէ, բայց ես ասма Հիսուս ունեմ, ես Աստված ունեմ, ես պրոֆեսոր ես, մեծ մարդը ծիծաղում է նրա վրա, ասма լսիր, ասma, դու մաթեմատիկա գիտես, ասma չէ, չգիտեմ, ասma դե հիշիր, որ ասma 30% այդ պրոֆեսորն այդ աղքատին ասեմ, քո կյանքիցդ արդեն իսկ կորցրել ես։ Ասma իսկ դու ասma, գիտես տանգեսներ, կոսինուսներ, մաթեմատիկայից ասma չէ, ասma հիշի, որ մի 40% էլ տեղ ես կորցրել քո կյանքի մեջ եւ այս անձնավորությունը, այս հոգեվոր իմաստուն տեսնում է, որ ինչ-որ նավը ինչ-որ բան է կատարել, սկսա տեսնում է, հասկանում է, որ այս անձնավորությունը իր տարերքի մեջ ինչ-որ բան է պատմում, բայց այս նավը խորտակվում է արդեն իսկ։ Եվ ասма լսի, ասma, պարոն պրոֆեսոր, ասma, իսկ դու լողալ գիտես, ասma ոչ, ասma հիշի, որ 100% կյանքդ արդեն իսկ կորցրել ես։ Այդ գիտություն, բան արդեն վերջ զրոական է, բարեկամներ այսօր կարող է ես ու դու ոչինչ չգիտենք, բայց Հիսուսին գիտենք, փառք Տիրոջը։ Անկիրթ եմ, անուսում եմ, գեշտ եմ, տգետ եմ, բայց Հիսուսին ճանաչում ենք, փառք Աստծո։ Երբ որ եղբայրը կոշկանի լուրջ մտածի, սիրելի բարեկամ, լուրջ մտածի, կորուստը իրական է, դժոխքը իրական է, բայց Աստված սեր է, այսօր սիրում է քեզ։ Քո ընտանիքը սիրում է քեզ, քո երեխաներին, թոռներին, հարևաններին, պապ ու տատիդ, քո գերդաստանը։ Հիսուսը չի ուզում դու կորսվես։ Ինչու այսօր ամոթը մի կողմ շպրտելով, եղբոր կոչին չարձագանքեմ, գամ ծունկի գամ ասեմ, մարդիկ, եղբայրներ, ինչ անեմ, որ ես փրկվեմ հավիտենական կորուստից, ընդունի Հիսուսին։ Այո, ասա այսօր ընտրությունը քո ձեռքերի մեջ, ասիելի օքի, ասա Հիսուս ջան, պատրաստվիր, ես այսօր գալու եմ քեզ, ես այսօր ընդունելու եմ քեզ, ես մերժելու եմ աշխարհը, ես մերժելու եմ սատանային, ես մերժում եմ ամեն ինչ, ես ընդունում եմ Հիսուսին։ Սիրելի բարեկամ, այսօր իրապես այնպիսի մի օր է վճռորոշ, որ դու պիտի սրա համար պատասխան տաս։ Այսօր Իսրայելը Աստված պատրաստ է այդ զոհին պատասխանելու, այսօր պատրաստ է քո հարցերին լուծում տալու, նա այստեղ է, փառք Հիսուսին, Հիսուսը քո կողքին է, Մարիամն է չճանաչես նրան, պարտիզպանի տեղ գդրեց, ինչպես երգի մեջ, ասավ ուր ես դրե, կարողա գիտես Հիսուսին, ուր ես դրե, հենց գիտեցավ այգեպանն այնտեղ գերեզմանի ծաղիկ ջրողն է, եւ Հիսուս ասաց, Մարիամ, եւ ինքը հասկացավ, ասավ Ռաբունի եւ ընկավ ոտքերը, ովքեր Աստծուն են, ասма նրա ձայնը կլսեն, սիրելի բարեկամ, եթե հիմա լսում ես նրա ձայնը արձագանքիր, խոնարհվիր նրա առաջ, ոչ մի բան չի կայնացնելու Աստծո առաջ, կայնացնելու է իրապես մեղքերից թողությունը ստացած այն անձը, ովքեր Քրիստոսին պետք է դավանի։ Վերեք ոտքի կանենք, եւս մի աղոթ կանենք։ Սա այն նախապատրաստական աղոթն է քո համար, եկեղեցին աղոթել է քո համար, աղոթում են քո համար, պատրաստվիր, սիրելի բարեկամ, առաջ արի, մի ամաչի հարևանդ կտեսնի, կասեն, որ այս անձը հավատացյալ է դառել, կասեն, որ սա էլ է խելքը թրծել է, փառք Տիրոջը, ուրեմն սա հաջողություն է, հալելույա։